սովորել է Գյումրու տնտեսագիտական վարժանում, ավարտել է, եղել է մեր փայլուն աշակերտը, աշակերտի օրինակ, կարելի ասել, այնքան օրինակելի, որ մինչև այսօր մենք թե որպես հերոսի կերպարով, թե որպես աշակերտի, լավագույն աշակերտի կերպարով, մենք մեր հանրույթով, ի դեմս մնացած բոլոր հերոսների, մենք անընդհատ մեր աշակերտներին փորձում ենք հորդորել նմանվելու Պաշին, մեր Պավելին, որովհետև ինքը իսկական ընկեր, հայրենասեր, օրինակելի, գերազանց և դպրոցում, և սպորտի բնագավառում, ինքը նաև փայլուն ֆուտբոլիստ է եղել, և այդպես էլ շարունակել է բանակում, եղել է իր այդ վաշտի ղեկավարը և փայլուն կատարել է իր վրա դրված բոլոր պարտականությունները և ցանկացած պահի պատրաստ է եղել իր բոլոր ընկերների փոխարեն մենակ դուրս գալու մարտի և այդպես էլ եղել է։ Շատ ցավ է, որ մենք կորցրել ենք Պավելին և Պավելի նման բոլոր մեր հերոսներին, բայց այսօր մեր սուրբ պարտականությունն է հիշելու, խնկարկելու և հատկապես մեր խոնարհումը բերելու Մանուկյանների և բոլոր Մանուկյանների նման ընտանիքներին, որովհետև նրանք մեզ նվիրել են իրենց ամենաթանկը, իրենց երեխաների կյանքը, և բոլորս, քանի դեռ կանք, պետք է խոնարհվենք և կարողանանք այնպես անել, որ նրանք լինեն անմահ և նրանց անունը գրվի մեր պատմության էջերում։ Շնորհակալ։